կկատարիր գնումների իդեալ համակարգիր խանութ սրահներից եւ յուրաքանչյուր 290,000 դրամ գնումների դիմաց ստացիր 29% զեղչ եւ լրացուցիչ 29,000 դրամի ապրանքներ քո ընտրությամբ։ Բարև ձեզ։ Առաջին եթերում մանրամասներն են, ես եմ Դավիթ Ստեփանյանը, այսօր իմ հյուրն է Նոր ուժ ռեֆորմիստական կուսակցության նախագահ Հայկ Մարությանը։ Բարև ձեզ, պարոն Մարության։ Ուրախ եմ ձեզ ողջունել մեր տաղավարում։ Շատ նույնպես շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, որ ընդունեցիք։ Պարոն Մարության, ես ուզում եմ մենք սկսենք մեր այսօրվա զրույցը, այսպես ասած, անկեղծության նոտայից։ Ես եմ ձեզ հետ անկեղծ լինելու։ Ես քաղաքական գործիչ չեմ, ես կարող եմ այդ շռայլությունը ինձ թույլ տալ։ Վստահաբար։ 2018-ի Երևանի ավականու ընտրություններին ես ընտրել եմ ձեզ։ Ես ընտրել եմ անձամբ ձեզ, այլ ոչ թե այն ժամանակ ոնց էր կոչվում կուսակցությունը, Իմ քայլը դաշինք էր։ Իմ քայլը դաշինքին չեմ ընտրել։ Ես ընտրել եմ անձամբ ձեզ։ Անծանոթ էր։ Եվ ես ընտրել եմ ձեզ մեկ պատճառով։ Ես կարծում եի, ես մտածում եի, որ դուք սկզբունքորեն տարբերվում եք մեր քաղաքական դաշտում արկա գործիչներից։ Ես հետևել եմ ձեր գործունեությանը միջև քաղաքապետ դառնալ, ես դա նկատում եի ձեր ստեղծագործության մեջ, ձեր այդ ճանապարհի մեջ, որ դուք անցել եք, ես դա տեսել եմ։ Բայց ես նաև տեսա, որ այդ 3 տարվա ընթացքում միջև 21 թիվը ձեզ չհաջողվեց ձեր այդ որակները ցույց տալ առնվազն Երևանի կառավարման գործընթացում։ Դա իմ անձնական գնահատականն է։ Ինչ տեղի ունեցավ, ինչ խնդիրներ եք դուք ունեցել եւ ինչու այդպես ստացվեց։ Եթե իհարկե դուք կարող եք ընդունել, որ ես ինչ-որ առումով ճիշտ եմ։ Շնորհակալ եմ, ճիշտ ասած չեմ պատկերացնում ոնց եք դուք պատկերացնում, որ այդ որակները պետքա ցուցաբերվեն, որովհետև այն բոլոր սկզբունքները, որը հայտարարվել էր հեղափոխության ժամանակ, ես մեր հենց խզումը ԿՊ-ից ինչի է եղել, հենց այդ պատճառով է եղել, որ ես տեսել եմ, որ իրանք չեն պահում, իսկ մենք հակառակը ես եւ մեր թիմը, որը իմ թիմը կար քաղաքապետարան, մենք պահել ենք, այսինքն եթե մենք ասում ենք, որ կոռուպցիայի դեմ պայքարում ենք, չի լինելու մոտիկներ, հարազատներ, այս հարաբերությունը մենք դա պահել ենք։ Եթե մենք ասել ենք, որ պետքա մենք հրաժարվենք ինչ-որ շքեղություններից եւ ինչ-որ արտոնություններից, մենք դա արել ենք, ես մասնավորապես եւ իմ թիմը որ կա, դա արել է։ Եթե մենք ասել ենք, որ օրենքի առջեւ բոլորը հավասար են, մենք դա պահել ենք, այսինքն ամեն ինչը պահել ենք հենց այդպես։ Ես միակ պաշտոնյաներից որ իրոք հեծանիվ էր քշում, որովհետև ես միջև դա էլ էի քշում, կենտրոնում եմ ապրել, միշտ հեծանիվով եմ եղել, կենտրոնում շատերը ինձ տեսել են եւ այդ ժամանակ եւ քաղաքապետի եղած ժամանակ եւ դրանից հետո այսինքն հեծանվի իմ բանը, այսինքն գովազդային չի եղել, ոնց որ ԿՊ-ի շատ եւ շատ այդ պաշտոնյաների մոտ, որոնք մետրո էին սկզբից նստում, պետք է տեսնեիք բոլորը sense բան, առաջին մի 10-15 օր, հետո բոլորը տեղափոխվեցին իրանց մեքենաները, վարչապետը ասում էր միշտ որ պետքա կարմիրի տակ կանգնել, մենք հասարակ մարդիկ ենք, հենց 3 կանգնել եմ, շատ երկար սպասել եմ, բազմաթիվ քաղաքացիների հետ, որ վարչապետի կորտեժը sense պաշտոնավարով անցնի, գնա ինքը ու բոլորս նոր շարժվենք գնանք։ Սա էր եւ բոլոր այն խոստումները, որը մենք տվել ենք, բոլոր խոստումները իրականացրել եմ, այստեղ մի հատ ցավոք սրտի պետք է ասեմ, որովհետև կառավարությունը բացարձակ իմ կողքին չկանգնեց։ Լրիվ թողեց մենակ բոլոր այս կրիզիսների առջև, քիչ աղբանությունը մարդիկ արագ են մոռանում, բայց Իդեպ ես գիտեմ, որ այդ բանում կարելի ասել հաղթել եք դատական։ Սա այո, սանիտեկին հաղթել ենք, սա էլ կարճ ասեմ, որ շատ քաղաքական ուժեր եւ անհատներ քաղաքական երազում էին, որ մենք պարտվենք, իմիջիայլոց նաև իշխանական դեպից, որպես ասեն, դա տեսակ բարությանը չկարողացավ սկի է տանի։ Բայց ինչի են երազում, դուք նույն դիրքում չեք գտնվում այս հարցում։ Դե կներեք, հենց այդտեղ է հարցը։ Հայաստանի Հանրապետությունն է։ Այո, Հայաստանի Հանրապետությունն է, բայց ցավոք սրտի շատերը Հայաստանի Հանրապետության շահերից չեն դուրս գալի, այլ իրենց քաղաքական շահերից։ Օրինակ ավականին 19, կներեք 21 թվականին խմբականակ պետք է բերեինք ավտոբուսների 110 թե 150 Եվ արդեն գումարը հավաքել ենք, կուտակել ենք, կառավարությունը չէր տալիս, մենք մեր ուժերով հավաքեցինք եւ արդեն տենդերը եղավ։ Ընդհանրապես պետք էր գումարը տեղափոխել, դա օրենքով ավականին պետք է անի, ինչ որ պաուստային ֆոնդից, որպեսի դրվի տենդերի տակ, եւ դրա համար ավականին ֆորմալ պետք է քվեարկի, որ գնանք առաջ։ Ու պատկերացրեք դրա նախորդ օրը ԿՊ-ից ինձ ազանգում, ասում են կառավարությունից ազդակ ունենք, որ դա պետքա չլինի։ Այդ ավտոբուսները չպետքա բերվեն։
մենք սաբոտաժ ենք անելու։ Եւ ամբողջ գիշեր բոլորի հետ խոսացել ենք ձեր անձնական գործը։ Իհարկե, որովհետեւ այլ ոչ մի բան չկա։ Իսկ այդ ժամանակ ամենա կրիզիսային վիճակն էր քաղաքում, որ երթուղայինները արդեն քանդված վիճակում էին, այդ բաները, այդ գազելները տրանսպորտ չկար, չէր իրիկում տոտալ, եւ մեզ պետք էր շատ էր պետք, sense օթի պես, էլի օթի ջրի պես պետք էր այդ ավտոբուսները, ես ապշել ես չէի հավատում, անկեղծ ես շատ բան գիտեի արդեն իրենց մասին, բայց չէի հավատում, որ կարելի է գնալ նրան, որպեսի ուղակի ասեն Մարությանը չի կարողանում տրանսպորտի հարցը լուծել, 1 միլիոնոնոց քաղաքը թողնել առանց ավտոբուսների, բայց նրանք գնացին դրան, ու պատկերացրեք, մենք կարողացանք 33 ձայն հավաքել միայն ընդդիմության շնորհիվ, ընդդիմությունը եկավ կողմ քվեարկեց այդ 33 ձայնը եւ անկախ դե իմ քայլն էր, չէ, անկախ բավականին ավականու անդամներ կային եւ այդպես մի ձև կարողացանք այդ ավտոբուսները բերել։ Սա ինչի մասին է, ձեր հարցին եմ պատասխանում։ Իսկ մարդիկ պատրաստ էին բոլորիս Երևանցիներին թողել առանց տրանսպորտի, որպես ասեն Մարությանը չկարողացավ տրանսպորտի հարցը լուծել։ Լավ, պարոն Մարության, հաջորդ հարցը այսպեսին է, ես այն մարդկանց թվին եմ պատկանում, որոնք ողջունում են ավտոբուսների ներկրումը, շատ լավ է, որ մենք շատ ավտոբուսներ ունենք, որ գազելները չկան, բայց ես նաև ֆիքսում եմ եւ ցավով եմ ֆիքսում, որ տրանսպորտային բարեփոխումները չեն ավարտվել մեզ մոտ եւ այդ գործընթացը իրականում կարելի է ասել վիճեցվել է այս պահին։ Ինչու, որովհետեւ այդ համակարգը չկա։ Ես նաեւ գիտեմ, որ այդ անգլիական ընկերության, բրիտանական ընկերության փաստաթուղթը, որտեղ ամբողջը նշված է, ինչպես ասում են այդ դավթարը, դեռ Անդրանիկ չէ, Տարոն։ Շատ հետ գնացիք։ Տարոն Մարգարյանի դեռ քաղաքապետ լինելու տարիներին կար արդեն, այն կար ձեր քաղաքապետ լինելու տարիներին մնացած, բայց մինչև այսօր այդ ռեֆորմա չի ավարտվել։ Եւ մենք չունենք այն հասարակական տրանսպորտը, որը կուզենայինք, երազում ենք ունենալ, հա, ավտոբուսները փոխվել են, բայց այդ նույն վիճակը մնում է, շատ բան դեռ կա անելու։ Ինչն է պատճառը, որ այդ էլեմենտար բարեփոխումների ռեֆորմը այդքան տարիներ, բարեփոխումները այդքան տարի չեն իրականանում։ Շնորհակալ եմ։ Նախ WIG բրիտանական ընկերության report դեռ 13 թվականին էր սկսվել, բայց ինքը ավարտվել է, ինքը սկսվել եւ ավարտվել է մեր օրոք արդեն, եւ այնտեղ քանի որ շատ էր ժամանակ անցել, մենք պահանջել ենք որպեսի համապատասխանեցնեին այսօրվա ժամանակին 19 թվականին, դա էլ կատարվեց եւ հանձնվեց մեզ, եւ հետո եկավ այդ մյուս փուլը, այդ որ ասում եմ, այսինքն այդ WIG-ին ինքը ընդհանուր համակարգ է եւ այդ համակարգը գործարկելու համար պետք է հենց այդքան տրանսպորտային միջոց, որովհետեւ նրանք մեկը մյուսից փոխկապակցված են։ 18 մետրանոց ավտոբուսներ։ Այո, այստեղ պետք է 18 մետրանոց ավտոբուսներ, այստեղ պետք են 12 մետրանոց ավտոբուսներ եւ 8.5-ից 9.5 մետրանոց ավտոբուսներ։ Եվ դա ընդհանուր համակարգ է, նաեւ մետրոներն է հաշվարկած եւ դա ընդհանուր համակարգ է։ Ինքը առանց մեկը մյուսի չի աշխատում։ Այսինքն եթե դու այդ համակարգը դնես եւ օրինակ 18 մետրանոց ավտոբուսները չկան, ապա ամենամեծ են մայրուղիները, այսպես ասած, կենտրոնական, որ պետք է սպասեն 18 մետրանոցներ, այդքան մարդ պետք է վերցնել իրենց վրա, եթե դա հանում ես, ամբողջ համակարգը փլուզվում է։ Եվ այստեղ շատ էր պետք հենց կառավարության միջամտությունը։ Ես 3 տարի խնդրում է իրենց, աղաչում է, էլ վերբալ, այսքան բանավոր, էլ գրավոր, էլ ամեն ինչ, որ Ժորժ ջան, եթե մենք ուզում ենք այս հարցը լուծենք, այս հարցը պետքա կառավարությունը միջամտի Երևանը այդքան գումար չունի, բացառում է որ մենք մեր ուժերով անենք, բայց զրո ռեակցիա էր։ Դրա մասին շատ եմ խոսել, չեմ ուզում։ Իսկ խնդիրը միայն ավտոբուսներն էին, թե ոչ պոպուլար քայլեր էլ պետք է անել օրինակ քաղաքում։ Չէ, տեսեք։ Ոչ պոպուլար քայլեր, եթե դու ճիշտ ես անում, այդ քայլերը արդեն ոչ պոպուլար չեն, ոչ է պոպուլար են, դա պետքական քայլեր են։ Օրինակ բերեմ, որ պատկերացնեք։ Գործող քաղաքապետը ինչ արեց, ասեց մենք թանկացնում ենք կարմիր գծերը, որպեսզի բեռնաթափենք կենտրոնը։ Այդ միջոցը օգտագործվում ամբողջ աշխարհում, դա անհրաժեշտ մաս։ Բայց ախր կա լոգիկա։ Չես դու ինչ ես անում։ Դու բարձրացնում ես կարմիր գծեր, ինչու՞։ Որ մարդը ասի թանկ է, թողնի իր մեքենան տանը, նստի տրանսպորտ, գնա գործի, չէ՞։ Գնա աշխատանքի։ Բայց եթե դու տրանսպորտը չես տվել, դու ոնց ես թանկացնում կարմիր գծեր, իսկ մարդը միևնույնը չի կարողանալու գնա աշխատանքի եւ ինքը կամ պետք է տաքսուց օգտվի, կամ պետք է իր մեքենայից օգտվի։ Մեկը չի բեռնաթափվում։ Այսինքն հասարակական A, B, C, D, որ դուք ասում եք տրիվիալ, սա տրիվիալ է, որ չի կարա բանը A-ն B-ից բան հետո լինի, հա, դա բանը B-ն A-ից հետո։ Լավ, այդ դեպքում այսպես չէ, չեմ ասում։ 18 մետրանոց ավտոբուսը, եթե այդ բեռնաթափումը չկա, եթե մեքենաներ են կանգնած բոլոր տեղերում կայանված, ո՞նց է գնալու։
Մենք փորձենք այս կողմից խնդիրը դիտարկել։ Չէ, ոչ մի դե մասը։ Երբ որ արդեն պատրաստ ես համակարգը գործարկելու, փաթեթային լուծում է պետք։ Այո, միանգամից, բայց չի կարա, ոնց ասեմ, ես այնքան པարզ բաներ կա, որը ամբողջ աշխարհում արված է, ես միշտ որ գործակալական մեր խորհրդակցությունը անում եմ, ասում եմ ժողովուրդ, մեր եւ բախտը բերել է եւ չէ։ Չի բերել որ մենք հետ ենք Եվրոպայից, զարգացած աշխարհից։ Բերել է նրան որ մենք կարող ենք, ես ասում եմ բան, ինքնաթիռին դա ժամանակի մեքենա է։ Մենք նստում ենք ինքնաթիռ, դա ժամանակի մեքենա է։ Գնում ենք, չգիտեմ, 30-50 տարի առաջ, տեսնում ենք ինչ լուծումներ կան, այդ լուծումները վերցնում ենք Նաև մեզ օգնում են այդ քաղաքները եւ կառավարությունները ենք միշտ պատրաստական են եղել եվրոպական քաղաքները մասնավորապես ում հետ համագործակցում ենք բերում ենք այստեղ տեղայնացնում ենք եւ անում ենք բարդ բան չկա ուղղակի սկզբնական փուլում որոշակի գումար էր պետք դրա համար նույնը մետրոյի պատմությունը նույնն էր վարչապետը այդ պայմանավորվեցինք որ անում ենք ես հայտարարեցի որ անում ենք այնտեղ չգիտեմ մաքսիմում 100 միլիոնի պատմություն էր որ պետք է դրամը չէ էլի ամենադոլար հա եւ նորից տուպիկ Այսինքն մենք գնացինք, սկսեցինք աշխատել, ես եկա առաջարկեցի կառավարությունը, ասի, էսա պետք, որ արագ լինի, էսա պետք։ Այդ process-ը մաքսիմալ Ինչ էր պատճառը այն ժամանակ։ Դուք արդեն խնդիրներ ունեիք կառավարության։ Չէ, չգիտեմ։ Ես իսկապես չգիտեմ։ Այդ մի անգամ մի հատ լավ խորհրդակցություն կար, որ պարոն Մեշյանի հետ ենք, այդ որ ասպեք ինչն է պատճառը, ուրեմն խորհրդակցություն ենք անում, վարչապետն է, ֆինանսների նախարար, աշխատակազմի ղեկավար խոսում ենք բան ենք անում, թե ինչա պետք անել, մենք առաջարկում ենք, ասում ենք, այս ձևա պետք է որ արագ լինի ավելի, այնտեղ ասում են, չէ, սենց չի լինի, որովհետև սենց պետք է լինի, օրենքը կարգը եւ այլ, մենք էլ ենք նույն բանը ասում օրենքով եւ մոտեցումների հարցն է։ Մի խոսքով վերջում դուրս եկանք, սենց պարոն Մեշյանը զարմացած, դե էսը զարմացած, եկանք այն որոշումը, որ ամենաերկարն է, այսինքն կար որոշում, որ օրինակ 6 ամսում այդ լուծումը կտրվի, բայց խորհրդակցությունից հետո պարզվեց, որ 2 տարում այդ լուծումը կտրվի։ Հիմա սենց եկել ենք դստել ենք մեքենայի մեջ պետք է գնանք արդեն քաղաքապետարան, քանի որ երկուսով ենք հեծանիվով չէ այդ օրը, մեքենայով գնացի, ես եի վարում ընդվորում, պարոն Մեշյանը ասես նայում ինձ, ասում է, պարոն Մարությյան, մի բան ասեմ էլ, ես չհասկացա, մեզ մետրոն պետք չի որ արագ լինի, ասում պարոն Մեշյան, մեզ ում, ինձ եւ ձեզ, հա, բայց ոնց հասկացանք այնտեղ էլ ոչ մեկին դա պետք չէր։ Պարոն Մարությյան, շատ լավ, մենք խոսեցինք անցյալի մասին, քննարկեցինք անցյալը, դուք հնարավորություն ստացաք քննադատել քաղաքացիական պայմանագրին։ Դա իմ աշխատանքն է, այս ընդդիմադիր գործիչ եմ։ Գիտեմ, ես ինչ եմ դա ասում, հիմնականում ոչ թե 100%-ով բոլոր ընդդիմադիրները, ովքեր գալիս են այս տաղավար, իրենք երբ նախընտրական շրջանում ենք խոսում, չէ, իրենք քննադատում են ԿՊ-ին։ Կներեք, ընդ որում ես հարցնում ես ես ասացի, բոլորի լուծումը գիտեմ, ասել եմ եւ ունեմ։ Դե առաջարկեք, այդ գիտեմ ինչ եք ասելու, բայց այդ կոնկրետ այս հարցերով ինչ խոսացինք։ Չէ, բայց ես հարցերով կոնկրետ, հա, բոլոր լուծումները ասել եմ, տվել եմ, հիմա էլ գիտեմ ինչա պետք է, ու սա իրականանա, բայց վաղը։ Շատ լավ։ Հիմա հարցը այսպեսինն է։ Ձեր ծրագրերի մասին խոսենք։ Ձեր կուսակցությունը կոչվում է նորուր ռեֆորմիստական կուսակցություն։ Ինչպիսի բարեփոխումներ են անհրաժեշտ այսօր Հայաստանում, տրանսպորտը քաղաքաթողենք մի ավելի գլոբալ մակարդակում, ինչպիսի բարեփոխումների անհրաժեշտություն եք դուք տեսնում, եւ եթե վաղը դուք դառնաք երկրի վարչապետ եւ ունենաք մեծամասնություն խորհրդարանում, ձեր քայլերը որոնք են լինելու։ Բարեփոխումների մասով։ Բարեփոխումները շատ ոլորտներում են պետք։ Մենք ունենք մի հատ հակիր, ասես 7 կետանոց, որը ժողովրդին անդադ տեղեկացնում ենք մեր այդ կետերի մասին, ես կարող եմ այդ կետերի մասին խոսել, դա առաջնահերթային, եւ կան ավելի այնց խորը, ավելի դանդաղ գնացող ռեֆորմներ, եւ բոլորը պետք է, ընդ որում ես միշտ ասում եմ, այդ բոլոր ռեֆորմները պետք է սկսել այսօր, եթե ռեֆորմ կա, որը, չգիտեմ, 10 տարուց ես արդյունքը տեսնելու, ոչինչ, դու սկսի մեկ լրիվ ուրիշ մի մարդ, որը կլինի այդ օրը իշխանության, ինքը կավարտի։ Մենք մեր առաջարկները հիմնական ներքին դա նախ օնլայն կազինոների փակումն է, որովհետև այսօր շատ է լրջաց է այդ խնդիրը։ Եթե առաջ քիչ-քիչ սկսել, այսօր արդեն դառել է օրհասական, ինքը ընտանիքներ է քանդում, մարդկանց կյանքեր են խեղվում եւ այստեղ միանշանակ պետք է լուծումները տալ։ Ընդ որում ամբողջ աշխարհում դա տվել են, այդ լուծումները տեսնում ենք ոնց է տրված եւ շատերը ասում են, բայց չեք կարող, չկա դրա համար ծրագրային ապահովումներ եւ այլն, այդ ամեն ինչը կա նորից նստում ենք բանի ժամանակի մեքենան, այդ ինքնաթիռը դրնում ենք տեսնում եք ինչպես են արել, գալիս ենք մեր մոտ իրականացնում ենք։ Երկրորդ մասով մեզ մոտ գալիս է ընտանիքներին, այսինքն մենք դեմոգրաֆիայի բավականին մեծ խնդիր ունենք։
մենք պետք է աջակցենք բազմազավակ ընտանիքներին 3 երեխայից սկսած, 3-րդ երեխայից սկսած, առաջարկում ենք 5 միլիոն միանվագ ուրեմն 5 միլիոն դրամի չափով գումար տալ եւ արտոնյալ վարկել եւ հարկել հաստատել։ Դա էլ է շատ կարևոր, որովհետեւ մոտավորապես 5%-ի օրինակ հիպոթեկային վարկ պետք է ստանա ընտանիքը եւ պետությունը պետք է այդ ամեն ինչը սուբսիդավորի, որպեսզի ընտանիքը կարողանա զարգանալ։ Առանց բնակչության աճի ընդհանրապես մենք չենք կարողանալու հասնել լավ արդյունքների։ Դա միանշանակ է։ Կա բավականին մեծ բնականաբար հարկային դաշտում նույնպես ինչ է անում այսօրվա կառավարությունը հարկային դաշտում ավելացնում է հարկերը։ Բայց եթե դու հարկերը ավելացնում ես, չի նշանակում որ ավելի մեծ գումար ես աշխատում։ Սա պարզ համակարգ է։ Հակառակը, մենք կարծում ենք, որ պետք է հարկերը ավելի թեթևացնել կամ գոնե գանք եղածին։ Օրինակ հաստատագրված այդ հարկը որ կա 5-ից 10% բարձրացրեցին, ինչ եղավ, մարդիկ սկսեցին ավելի գնալ դեպի սև դեպի ստվեր, հա, եւ սպիտակ ավելի քիչ են ցույց տալիս։ Ընդ որում հակառակն է պետք է անել 5% եւ օգնել իրենց, իրենք սկսեն ավելի շատ աշխատել եւ ավելի մեծ գումար կգա։ Սա պարզ համակարգ է ու եւ ընդհանրապես ավելի ուժեղացնել այդ բանը, ինչ անում կառավարությունը, ասում է չենք կարողանում կոնտրոլ անել։ Դե եկեք բարձրացնենք, մի քիչ ավելի շատ գա, մի քիչ ավելի շատ քերենք մարդկանցից, մի քիչ ավելի մեծ գումար կգա։ Հակառակը պետք է համակարգներ մտածել, որը կոնտրոլը կարողանաս անել, իջեցնես եւ մարդիկ ավտոմատել կգան ավելի սպիտակ։ Եթե տեսնեն, որ վերահսկողությունը ուժեղ է եւ շատ ավելի վատ դիրքի եւ ավելի, այսպես ասեմ, պատիժը ավելի մեծ կարող է լինել, երբ որ դու փոքր ես անում արդեն տոկոսը, քո հարկի, դու ասում ես եղբայր, բարի եղի սպիտակ դաշտում, հա, մի գնացվեր եւ ինքը արդեն կհասկանա, որ պետք է ավելի աշխատի այնտեղ եւ գումարը վստահեցնում ավելի մեծ կլինի։ Սա մենք ասում ենք իմիջիալից կապված տոմսային համակարգի հետ, ասում ենք որ դուք բարձրացնում եք գինը։ Դա չի նշանակում որ շատ եք հավաքելու։ Նշանակում որ շատ ավելի շատ մարդ չի վճարելու։ Թողեք գինը նույնը աշխատեք այն ուղղությամբ որ բոլորը վճարեն եւ ավելի մեծ գումար կհավաքեք։ Բայց դուք կարծում եք որ այսօրվա իրողություններում ֆինանսատնտեսական եւ ամբողջ աշխարհում 100 դրամը դա խելամիտ գին է։ Դրիալ գին է այսօր։ Իհարկե, ես կարող եմ ձեզ օրինակներ բերել եվրոպական քաղաքներից, ես շատ եմ օգտվում այնտեղ տրանսպորտից, բայց ոչ թե որպես տուրիստ։ Ես էլ եմ օգտվել։ Դուք որպես տուրիստ եք օգտվում։ Ես օգտվել եմ որպես ապրող այնտեղ։ Ինչքան է օրինակ Լոնդոնում, ինչքան է հիմա։ Լոնդոնինը ամենաթանկն է։ Լոնդոնը ամենաթանկն է։ Բայց Ավստրիայում, Բրատիսլավայում, Չեխիայում, Գերմանիայում ավելի էժան է, քան ստեղ, եթե դու տարեկան տոմսն ես առնում, ավելի էժան է։ Ուղղակի այստեղ չեմ կարող ցույց տալ, հեսա որ ավարտենք բանը հաղորդումը, ես ցույց տամ, տեսնեք, կվերածենք դրամի, որ ինքը ավելի էժան է, բայց դու պատկերացնեք այնտեղի տրանսպորտի, բայց պատկերացնեք այնտեղի տրանսպորտի որակը, ու գալիս է նույն գինը կամ ավելի էժան։ Լավ, բայց մենք խնդիր ունենք, չէ՞, մենք շարժակած պետք է գնենք այդ ձեր ասած բարեփոխումը պետք է իրականացնենք, բայց գումարները որտեղից է լինելու այդ դեպքում։ Ասել եմ որտեղից գույքարք է որ բարձրացնում են նորից հետ են գալի տրանսպորտի թեմային, բայց կարանք դա այս տեսեք այս օրինակի վրա ամբողջ պետությունը է ձև գույքարկը որ բարձրացրել են մեծամասամբ ամենամեծ գումարը հիմա մեծ տոկոս է այդտեղից տալիս են այն մարդիկ ովքեր ապրում են ավելի հարուստ տներում, ավելի թանկ տներում։ Եվ սա մաքուր սոցիալական ծրագիր է, այսինքն այդ մարդիկ վստահաբար չեն էլ օգտվում տրանսպորտից։ Այսինքն դու գումար ես ավելի մեծ քաշում այն մարդկանցից ովքեր չեն օգտվում տրանսպորտից։ Իսկ այսօր տրանսպորտից օգտվում են մարդիկ ովքեր ուղղակի գումար չունեն։ Ով մի քիչ գումար ունի, մի փոքր մեքենա է գնում, մեքենայով է գնում գալիս։ Եվ ստացվում է շատ մաքուր սոցիալիզմ։ Այնիշ որ մենք գիտեք, մենք ցախական ենք, սոցիալ-դեմոկրատական կուսակցություն ենք եւ մաքուր ստացվում է սոցիալական ծրագիր։ Դու հարուստներից վերցնում ես գումարը, սուբսիդավորում ես քո տրանսպորտը, որպեսզի այն մարդիկ ովքեր հնարավորություն չունեն, կարողանան գնալ աշխատանքի։ Սա ինչու է պարտականությունը պետության։ Հո մենք տրանսպորտով մարդիկ չեն գնում զվարճանալու։ Ամեն օր գնում են աշխատանքի հետ են գալիս։ Դու պետք է ապահովես մարդկանց տանես աշխատանքի, ու իրենք բարիք ստեղծեն։ Հետո էլ բերես տուն, որ մի քիչ հանգստանան, մյուս օրը նորից գնան աշխատեն։ Շատ լավ։ Այսինքն հարկային մասով նույն համակարգն է։ Հարկային մասով նույնն է։ Դու երբ որ բարձրացնում ես հարկերը, փորձելով կներեք այս բարիս համար քերել իրանցից ավելի մեծ գումար, դրա էֆեկտը լրիվ հակառակն է ստացվում։ Այսինքն, եթե ես հիմա փորձեմ ընդհանրացնեմ ձեր միտքը, հասարակական տրանսպորտի համար օրինակ, պետք է վճարեն ընդհանուր առմամբ հարուստները։ Ճիշտ եմ հասկանում։ Այդպես է, այո, մեր ծրագիրը, որ մենք ասում ենք, որ մեզ նաև բանավեճի գնացինք պարոն Ավինյանի հետ, հստակ մենք հաշվարկ ունենք, այդ հաշվարկը ես ներկայացրել եմ այդ բանավեճի ժամանակ։ Շատ լավ։ Մեր երկրում դուք հիմա խոսեցիք սոցիալ-տնտեսական խնդիրներից, որոնք անշուշտ շատ կարևոր են,
Սոցհարցումներով մենք ունենք այսօր իրավիճակ, որ արդեն անվտանգությունը երկրորդական խնդիր է, ավելի շատ մարդիկ կարևորում են սոցիալ-տնտեսական խնդիրները, ես համաձայն չեմ դրա հետ, ես կարծում եմ, որ մեզ մոտ հիմա թիվ 1 խնդիրը անվտանգությունն է։ Դա էլ իհարկե։ Հիմա այնպես է ստացվում, որ այդ երկու խնդիրները շաղկապված են միանշանակ։ Հիմա հարցը այսպեսինն է. վերջին իրողությունները տարիների, առնվազն սկսած 22 թվականի աշնանից, հա, քաղաքականությունը ԱՄՆ-ի ուղղությամբ, Եվրամիության ուղղությամբ, դիվերսիֆիկացման քաղաքականությունը որոշակի ուղղություններով, որը կա եւ երեք մենք դա տեսանք հանրապետության հրապարակում։ Ինչը դուք կպահպանեք եւ ինչը կփոխեք արտաքին քաղաքական վեկտորում։ Շատ լավ հարց տվեցիք։ Արտաքին քաղաքական վեկտորում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մեր պետությունը այսօր բերել է այն վիճակի, որ ցավոք սրտի շատ sense շարժվելու տեղ չկա, այսինքն իրանք ավելի խորացրել են կրիզիսը։ Մենք իմիջիալություն միակ երևի կուսակցություններից ենք եղել, եթե ոչ միակը, որ այդ թրիփի հետ կապված դրական, հա, արձագանքել ենք եւ ասել ենք, որ այս իրավիճակում երևի թե միակ նորմալ տարբերակն է, որ կարելի է անել, ցավոք սրտի արդեն այս իրավիճակում ենք հայտնել, բայց այնուամենայնիվ ինչը կապված է մեր ծրագրերի հետ, մենք առաջին կետով, ես չասեցի, ես սկսեցի on-line կազմել ներքին, հիմա շատ լավ հարց տվեցիք, առաջին կետը մեզ մոտ գալիս է եվրոպականացում։ Եվ սա հետարքիր տերմին է, եվրոպականացում, սա նշանակում է, որ Ձեր ծրագրի առաջի կետը եվրոպականացում։ Այո, մեր ծրագրի առաջի կետն է եվրոպականացումը։ Սա ես առանձին ասացի, որպեսզի առանձին բլոկով քննարկենք։ Սա նշանակում է, որ մենք պետք է մեր բոլոր ստանդարտը, եթե մենք ուզում ենք լինել եվրոպական ընտանիքի անդամ, բայց ընտանիքի անդամ չեն լինում ուղղակի։ Դու պետք է համապատասխանես այդ ընտանիքին եւ դու պետք է բերես քո պետությունը բոլոր այդ ստանդարտների։ Ինչ է անում մեր այսօրվա կառավարությունը։ Ինքը անում է ամեն ինչ, բացի այդ աշխատանքից տնային, որ պետք է անի։ Այսինքն հայտարարում է, որ մենք գնում ենք Եվրոպա, օրենք է ընդունում, խոսում է ինչ որ բաներ, այսինքն երևացող աչքին ինչ երևում է դա անում է, բայց տակի աշխատանքը, որը իրականում պետք է կատարել, որ քեզ իրականում ի վերջո, եթե դու ուզում ես գնաս այնտեղ, որ քեզ վերցնեն այդ ընտանիք, դու չես անում։ Ինչ է ստացվում։ Այն պետությունները որով մենք շրջապատված ենք եւ մենք պետք է մեր աշխարհագրությունը իրականում հաշվի առնենք, հա։ Մասնավորապես նաեւ Ռուսաստանը կա, Իրան կա եւ այլն, որտեղ այդ իրանց հետ խնդիր, իրանք այդ երկրները այն ընտանիքը, որտեղ մենք ձգտում ենք, այդ երկրների հետ խնդիր ունեն։ Մենք հայտարարում ենք, գոռում ենք նրա մասին, որ մենք գնում ենք այդտեղ, այսինքն իրան զայրացնում ենք, այսպես թե այնպես, բայց տակը աշխատանք չկա։ Իմ համար դա լրիվ անհասկանալի է։ Եղբայր, ուզում ես գնաս Եվրոպա, քո գործը տարա, աշխատի, բեր քո ստանդարտները հասցրա, համ քո գործընկերներին մի ջղայնացրու, մի ներվայնացրու կամ առնվազն մի անհանգստացրու, համ քո գործը առաջ տար։ Հիմա դուք խոսեցիք սանիտեկի դատի մասին, մենք հաղթել ենք, որովհետև մենք աշխատել ենք։ Ոչ թե ասել ենք, որ աշխատում ենք, այլ աշխատել ենք։ Աշխատել ենք եւ կարողացել ենք այդ հարցը լուծել այնպես նաեւ, որպեսզի խնդիր չունենանք նաեւ միջազգային ատյաններում։ Իրանք անկեղծ եմ ասում, ես կարծում եմ, որ ԿՊ-ն այդ գործառույթը աներ, համ դատներ պարտվելու, համ էլ այդ աղբանությունը հիմնակը չէ կարող անել։ Այդ առումով լավ չի աշխատում։ Նախ կարևոր հարց է։ Ինչի ձեր կարծիքով հայտարարությունները արվում են, բայց իրական շարժ, եթե դուք այդպես եք կարծում, դեպի Եվրամիություն չկա։ Որովհետև դա իրենց բնավորությունն է։ Ես գիտեմ ներսից այդ մարդկանց։ Սիրում են խոսել, չեն սիրում անել։ Ոչ միայն իրանք, շատ քաղաքական ուժեր այդպես են։ Մարդիկ ընդհանրապես, ոչ միայն մենք հայերս, հա, Հայաստանում, այլ ընդհանրապես ամբողջ աշխարհում չեն սիրում աշխատել։ Դա կոչվում է պոպուլիզմ։ Ոնց ուզում եք կոչեք, ես կոչում եմ, որ չեն սիրում աշխատել, հա, պոպուլիզմ կարող լինի։ Մաքուր պոպուլիզմ։ Բայց ասում եմ պոպուլիզմ ռոզն էլ, այսինքն դու կարող ես պոպուլիզմ անել գոնե ժողովրդի սիրտը շահել, կարող ես պոպուլիզմ անես, որ բան անես, քո ընդհանուր պետությանը վտանգի տակ դնես։ Հիմա գոնե այդ պոպուլիզմի չափն էլ էլի պետք է հասկանաս ոնց անես։ Հիմա ձեր քայլերը որոնք պետք է լինեն, որ այդ ստանդարտները բարձրացնել։ Ստանդարտները բարձրացնելուց ոչ մեկ չի գալու քեզ ասի, նույն Ռուսաստանի Դաշնություն չի գալու ասի, մի րոպե, ինչ է ստանդարտները բարձրացնում։ Դա ծիծաղալու բան է, էլի, պահանջա, ոնց։ Լավ։ Երբ դու ստանդարտները բարձրացնես, դու սկսել ես դիվերսիֆիկացնել քո արտահանման ուղղությունները, իսկ այդ դեպքում հաստատ գալու են եւ ասելու են։ Չեն ասելու ոչ մեկ, ժողովուրդ։ Ոչ չեն ասելու։ Այդպես։ Դա ոչ մի չեն անում, արդեն ասում են։ Չէ, հենց որտեղ ճիշտ եք ասում, ոչ մի չեն անում, բայց ասում են դրա մասին։ Գալիս է Ռուսաստանը ասում, մենք ձեր հետ չենք լինելու, մենք գնում ենք Եվրոպա, իմացեք,
ենք, հա։ Ոչ մի բան չի անում, ասում եմ, եղբայր, մի րոպե եկեք հասկանանք, դուք եթե գնում եք Եվրոպա, բա մենք, բա ոնց, բա ինչ։ Ասոցիացիոն պայմանագրի տնտեսական մասը ստորագրելու դեպքում չեն ասելու, իսկ դա անհրաժեշտ պայման է, չէ՞, ստորագրել ասելու են, չէ։ Ժորժ ջան, բայց դա երբ է լինելու։ Այդ պայմանները երբ է արվելու։ Պետք է արվի։ Եթե ուզում ենք գնանք Եվրոպա, պետք է անենք, չեն կարող։ Բայց գործողություններ պետք է անես, երբ որ դա ասեն, տեսեք։ Չէ, անում ես։ Այն որ առանց ստրեսերի դա չի լինելու, դա պարզ է։ Յուրաքանչյուր երեխային, որ մի դպրոցից հանում ես, տանում ես մի ուրիշ դպրոց, դա ստրես է եւ երեխայի համար եւ ծնողների համար։ Չի կարող մի համակարգից, որտեղ մենք միշտ եղել ենք սովետական միությունն էլ հետն եմ հաշվում, որովհետեւ դա դրա շարունակությունն է, էլի։ Դուրս գաս, գնաս մի ուրիշ համակարգ եւ ստրես չլինի, խնդիրներ չլինի, բայց պետք է դա մինիմումի բերել։ Սա քաղաքական որոշում է։ Դու գնում ես դրան, գնում ես։ Ոնց ես գնում։ Մաքսիմալ կներեք արտադրության համար խնդիրներով, խնդիրներով, տանջանքով, թե գնում ես Դեր մոտեցումը պարզ է։ ԱՄՆ-ի հետ ինչ ենք անում, Ռուբիոն եկավ, 3 փաստաթուղթ ստորագրվեց, շատ կարճ։ Ինչ ենք անում, այդ փաստաթղթերը իրականություն դարձնում են։ Մենք ընդհանրապես հայտարարել ենք, որ մենք բոլոր փաստաթղթերը, որը այսօր ստորագրվել է, ի տարբերություն իրենց, ոչ թե քննադատության համար եմ ասում, դա մեր մոտեցումն է։ Մենք չենք սկսում ամեն ինչը զրոյական կետից եւ ընդհանրապես պետությունը պետք է շարունակական լինի։ Չես կարող ասես գալ քանդել, եթե ամեն 5 տարին մեկ պատկերացնենք, որ մեր մոտ բանով ընտրություններով փոխվում է, իրոք մենք պետություն ենք դառել դեմոկրատական, որ ընտրություններով փոխվում է կառավարությունը, փոխվում է, չգիտեմ, իշխանությունը, 5 տարի մեկ ամեն իշխանությունը լրիվ զրոյից ամեն ինչ սկսի, մենք երբեք ոչ միտեղ չենք հասնի։ Մենք վստահ ենք, որ պետք է շարունակական լինի պետության գործառույթները, մենք պետք է վերցնենք բոլոր փաստաթղթերը, կոնկրետ տրիպի մասով մենք պետք է շարունակենք, բնականաբար այդ բոլոր տեղը կա ինֆորմացիա, որը մենք չգիտենք, եւ կա ինֆորմացիա, որը գիտենք, այն ինֆորմացիա, որը մենք գիտենք, այդտեղ շտկումներ կարող ենք ունենալ, այն որը չգիտենք, դա էլ է պետք նայել, բայց շտկումներ ինչ շտկումներ տեխնիկական բնույթի, այո, տեխնիկական բնույթի, նույնը պայմանագիրը Ադրբեջանի հետ պետք է գնա առաջ, պետք է տանենք առաջ, մաքսիմալ արագ ընդ որում, որովհետև եթե մի օր դա պետք է ստորագրվի, պետք է դա արագացնել մաքսիմալ, բայց օրինակ այստեղ մենք խնդիր ունենք սահմանադրության փոփոխության հետ։ Մենք գտնում ենք, որ չի կարող այլ պետություն, եթե մենք խոսում ենք, որ Հայաստանը ինքնիշխանություն այդ բառը անդադ ասում ենք, չի կարող մի այլ պետության ղեկավար ստիպել, որ մի ամբողջ ազգ գնա ինչ-որ մի բան անի իր ուզածով, բայց դա այսօր այդ ձև է։ Ուզում է ԿՊ-ն ասի, որ այդ ձև չի, ինչ ուզում է թող ասի։ Դա այդ ձև է, բոլորը դրա մասին գիտեն։ Մեր համար դա անընդունելի է, որովհետև այստեղ չկա ոչ մի լավ ելք, բացարձակ։ Դու գնում ես ռեֆերենդումի, սահմանադրության փոփոխության, եթե ժողովուրդը որոշում է ոչ, դա շատ լավ առիթ է Ալիևին ինչ-որ բաներ սկսելու, այդ խժդժությունները, այսպես ասած, եթե ասում ես այո, լիովին կորցնում ես քո ազգային իմունիտետը։ Այսինքն, այստեղ ոչ մի լավ ելք չկա, դու չպետք է գնաս մի քայլի, որտեղ ոչ մի լավ ելք չկա, դու պարտված ես դուրս գալի եւ ակետով եւ բեկետով։ Տեսեք, պարոն Մարության, այնպեսի իրավիճակ է ստացվում, իրոք իրավիճակը շատ ծանր է, ես էլ եմ այդ մասին շատ խոսել, երբ մեր այս նույն ԱՄՆ-ի հետ նախագծերը, նրանց իրականացումը կախված է խաղաղությունից, կլինի այդ խաղաղության պայմանագիրը, թե ոչ։ Հայ-թուրքական սահմանի բացումը, հուսով եմ դուք եք կիսում այդ կարծիքը, որը շատ կարևոր է մեզ համար, առանցքային դերակատարում, եւս կախված է դրանից։ Հիմա եթե մենք չենք գնում, չէ, ես իրականում, ինչպես տեսնում եք, կախված չի, որովհետեւ պայմանավորվածություն ունենք Թուրքիայի հետ, որը անկախ է այդ պայմանագրի ստորագրումից, առնվազն երրորդ երկրների անձանց համար չի բացվում։ Ինչի՞։ Ֆորմալ իրանք ասում են, չէ, գիտեք ինչ կա, մենք ոչ մի բանի չեն կապում։ Ադրբեջանում կարծում են, որ իրենց եւ Թուրքիայի դիրքորոշումները նույնական են։ Եվ Ադրբեջանում արդեն խոսում են նույնիսկ Թուրքիայի անունից։ Դա այդ Թուրքիերը թող մտածել ասա։ Դա դնենք մի կողմ։ Հիմա եթե մենք չենք գնում այդ ճանապարհը, ոչ ասում գնանք կամ չգնանք, այդ փաստորեն սահմանը մնում է փակ եւ այդ իրականություն չի դառնում այդ պայմանագրերը եւ Բայց ինչ չեն գնում, գնում ենք այդ ճանապարհով։ Չեն գնում այդ բանը չենք անում։ Հանրաքվեն չենք անում։ Դուք մտածում եք, որ մենք հանրաքվեն չանենք։ Չէ, Ադրբեջանը, չէ, մի րոպե, դուք մտածում եք, որ մենք հանրաքվեն չանենք, Ադրբեջանը ամեն ինչը արգելակելու է։ Ադրբեջանը ստանում է ֆորմալ առիթ, ամեն ինչը փորձել Ես ձեզ վստահեցնում եմ, երբ որ դա բան է, էլի, բանակցությունների ժամանակ դու ունես քո ծրագրի մաքսիմում եւ մինիմումը։ Հիմա Ալիևը փորձում է մաքսիմումը քաշել Փաշինյանից։ Հայաստանից չէ, Փաշինյանից։ Ինչու է նաև Ալիևը ուզում որ Փաշինյանը ընտրի, որովհետև ինքը կարողանում է մաքսիմումը ստանալ Փաշինյանից։ Փաշինյանը չի կարողանալու։ Չէ, որովհետև
տեսեք, որովհետև կան բաներ, որը ինքը համաձայն է միանքը, ինքը ասում է մենք այսքան ենք ուզում։ Բայց երբ որ այսպես ասած այդ առևտուրը գնում է, իրենք այսքան էլ համաձայն կլինեն, որովհետև հիմա էլ է գնում, պարոն Մարության։ Առևտուրը հիմա լավ չի գնում, ինչպես տեսնում եք։ Ես գիտեմ, որ գնում է։ Ես էլ գիտեմ։ Բայց չի գնում, լավ չի գնում։ Չի կարող լավ, երբ ինչպես տեսնում եք, մենք բաներ կա որ ասում ենք չէ, էսի չի լինելու, մեկ է հոп, դեր մենք մտանենք կետերը։ Ասում ենք դե այդ բանը չի լինելու, հոպ մտանք։ Մենք այդ սահմանադրական փոփոխությունների հետ կապված չէ կառավարությունը դիմեց սահմանադրական դատարանը որոշում կայացրեց, չէ, այդ որոշումը հրապարակեցին իլուր աշխարհի, ասցինք տեսեք, մեր այս պրեամբուլան կապ չունի ընդհանրապես այս ամեն ինչի հետ։ Այդ դա ինչի համար էր արվել, որ Ադրբեջանի զսպենք այդ պահանջից։ Զսպվեց, չզսպվեց։ Ես նույնիսկ շարունակելով ձեր միտքը նշեմ, որ ես նույնիսկ վստահ չեմ, որ եթե մենք այդ սահմանադրական փոփոխությունները իրականացնենք Ադրբեջանի ստորագրելու հետ, դա պետք է նշենք, հա, բայց ունենք ինչ ունենք։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, մենք Ադրբեջանի հետ ինչպես ենք այդ դեպքում հարաբերություններ կառուցելու, ինչպես ենք այս խաղաղությունը ամրապնդելու ձեր տեսլականը։ Եթե հա դա չենք անում, այդ պահանջը չենք իրականացնում։ Ես վստահ եմ, ես եմ վստահ, եւ մեր թիմը վստահ է, որ առանց փոփոխությունների սահմանադրական Ադրբեջանը եթե չէր ստորագրելու այդ հենց ձեր ասածով ուրեմն մենք այսպես թե այնպես չի ստորագրելու եթե չէր ստորագրել իր մտքին դե մենք չենք կարող չէ իրենց ուղղի մեջ մտնել հասկանալ կարող է կռահել եթե չէր ստորագրելու այսպես թե այնպես չի ստորագրելու իսկ եթե ստորագրելու էր վստահ եմ որ սա մաքսիմալ պահանջն է որ իսկ կարող են իրանք հետ իջնել այս այն պահանջը չի որի համար իրենք չեն գնա այդ դրան որովհետև մենակ մենք չենք չէ ուզում խաղաղություն Իրանք են ուզում ի վերջո զարգանան, այս չէ՞ պատերազմը մի կողմին չի վատ, բոլոր կողմերին է վատ եւ ամեն անգամ պատերազմելիս դու չգիտես ոնց կավարտվի պատերազմը։ Այլապես բոլոր պետությունները պատերազմից առաջ կնստեն, ասենք տակ մի րոպե, քո մոտ քանի զինվոր կա, այսքան իմ մոտ այսքան, քո մոտ քանի միավոր կա բաներից, տեխնիկայից, այսքան, всё, ես հաղթեցի, մենք ձեզ հաղթեցինք։ Բայց այդ վերջի, չէ՞։ Եվ ամենակարևորը Իրանի օրինակը մեզ դա ցույց տվեց, որ գերպետությունը Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձեցին իրենց հարցերը լուծեն, չկարողացան տակտիկայի շնորհիվ եւ ստրատեգիայի նախ եւ տակտիկայի ուղղակի չկարողացան իրենց խնդիրները լուծել այսինքն հնարավոր է շատ ավելի քիչ սպառազինությունով ճիշտ պլանավորման դեպքում ունենալ լավ արդյունք հիմա մենք այդ մասին ենք խոսելու անվտանգության ապահովման Հայաստանի անվտանգության ապահովման ձեր պատկերացումներն եմ ուզում իմանալ կան կարծիքներ ձեր քաղաքական գործընկերների մոտ որ այլ ուժերից որ պետք է փրկիչներ բերենք երաշխավորներ բերենք Կան կարծիքներ, որ ոչ մեկին պետք չի բերել, մենք մեր ուժով, մեր բանակով ամեն ինչ կանենք, դուք ինչպես եք պատկերացնում այդ ապահովությունը, անվտանգության, ինչպես պետք է, ինչ պետք է անենք, որ մեր վրա այլևս չհարձակվեն։ Ես մեզ պատմությունը ոչ միայն այս վերջի, հա, 30 տարվա, այլ ընդհանրապես մեր պատմությունը ցույց է տալիս, որ փրկիչները մեզ երբեք չեն օգնում։ Ոչ մեկ մեզ չի փրկում ու վերջում ավելի վատ է լինում այդ փրկիչները, որ գալիս են, քան եղել էր միջև դա։ Այսինքն այստեղ այդ տարբերակը չի կարող աշխատել։ Այն որ մենք այսօր հապկի այդ համակարգը բացարձակ մեզ համար չի աշխատում, դա ակնհայտ է։ Այդտեղ մենք ապացուցի բանել պետք չէ, ինչ որ ապացույցները կան, այնքան པարզ են այդ ապացույցները։ Սա նշանակում է, որ իրոք մենք պետք է հույսներս մեր վրա դնենք եւ շարենք այնպիսի քաղաքականություն, որպեսզի ընդհանրապես մեր այդ պատերազմելու իմաստ չունենա եւ պետքությունը չլինի դրա։ Ինչպես Ինչպես համամիտ եմ ձեզ հետ ինչպես ինչպես այսինքն քո եւ տնտեսությունը շարես այդ ձև եւ նաեւ քո սպառազինությունը եւ բանակը այնքան ուժեղացնես որ հասկանան հա կարող ենք հարցակվել քո վրա կարող են քեզ վնաս տալ բայց իրենց վնասները այնքան մեծ կլինեն որ դրա իմաստը չկա չէ որ ամեն մի պատերազմ շատ կարեւոր է ամեն մի պատերազմի հետեւում կանգնած է ի վերջո ինչ որ տնտեսական խնդիրների լուծում նույն տարածքների վերցնելն ու ամեն ինչ է յուրաքանչյուր պատերազմը որ նայես իր հետևը կանգնած է տնտեսություն այսինքն դու ավելի ուզում ես մեծացնես խոշորանաս ավելի լավ ապրես ուրիշների հաշվին հիմա եթե դու այնպես շարես որ հասկանան քո այդ պատերազմը իրենց վրա այնքան թանկ է նստելու որ իմաստ չունի այդ տնտեսական առումով դա չի լինելու այսինքն այսպես թե այնպես մենք շատ մեծ աշխատանքներ պետք է տանենք եւ մեր ուժերը չխնայենք մեր զինված ուժերը այն մակարդակի բերել որպեսի կարողանանք դիմակայել եւ իմիջիալոց փառքաստուն այսօր արդեն կարողանում ենք առևտուր անել շատ եւ շատ պետությունների հետ գնել զենք իրենցից ուղղակի պետք է այդ ամենը նորից անել ճիշտ ձևով, ճիշտ ստրատեգիայով, որպեսզի կարողանանք դիմակայել, եթե լինի հարձակում։ Բանակի մասով ամեն ինչ բարձ է, տնտեսության մասով, այդ տնտեսությունը ինչպես պետք է կառուցենք, որ մեզ վրա չհարձակվեն, դա կարևոր հարց է ինձ թվում է։
Դե տնտեսությունը ու բանակը պարզ է, իսկ տնտեսությունը ինչքան ուժեղ է, այդքան բանակը ուժեղ կլինի։ Չէ, տնտեսական լծակներով հնարավոր չէ ստեղծել իրավիճակ, որպեսզի մեզ վրա չհարձակվեն։ Բավականին դժվար է այսօրվա դրությամբ։ Ես չեմ պատկերացնում այնպիսի մի կոնսորցիում կամ այնպիսի մի ինչ-որ իրավիճակ, որ մեր վրա հարձակվելը դժվար։ Կարելի է թեթևացնել, այսինքն օրինակ համագործակցելով Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, ծրագրեր այնքան շատացնել, այնքան ներդրումներ լինեն Ամերիկայի Միացյալ Նահանգների, որ յուրաքանչյուր դիցուկ Ադրբեջանը հարձակվելուց առաջ հասկանա, որ նաև վնաս է տալու Ամերիկայի Միացյալ Նահանգներին եւ պետք է հաշվի առնի նաև իրենց կարծիքը։ Այսինքն այս բարձիկները անվտանգային կարելի է դնել, բայց դա մեզ չի տալու 100%-անց դա երաշխավորություն չի լինելու, որ հարձակում չի լինելու։ Ամենայն դեպս այստեղ էսպես է։ Դու պետք է ամեն ինչը բերես մինիմումի։ Չկա ոչ մի երաշխիք։ Եթե մենք նայում ենք երկրորդ համաշխարհային պատերազմի պատմությունը, այնտեղ այնքան պարզ է ամեն ինչ, այնքան ցած երևում է, որ ամենաուժեղ դաշնակիցները իրար չպաշտպանեցին նույն եվրոպացիները։ Հետո Սովետական միությունը եւ Գերմանիան, որ իրար հետ պայմանավորվել էին, ասում եմ 5 պակաս այդ ամեն ինչին իրար վրա հարձական, ու շուտ Գերմանիան հարձակվավ եւ այսինքն այստեղ ոչ մի երաշխիք չա, թուղթն էլ երաշխավորություն, որ ասում են այդ թուղթը կստորագրենք թե չէ, ասում ժողովուրդ, թուղթը լավ է որ ստորագրենք, այսպես թե այնպես պետք է ստորագրենք, պարտավոր ենք ամեն ինչ անել, թղթին տալ, բայց դա բացարձակ վերջում է թուղթը քեզ ոչ մի բանով չի պաշտպանում։ Երևի թե վերջին հարցը ցավոք մեր ժամանակը ավարտվում է, չնայած հարցերը շատ են, պարոն Մարզյան։ Այսօրվա թիվ 1 խնդիրը երևի կհամաձայնվեք մեզ հետ, այս պահին դա Ադրբեջանը չի, դա Ռուսաստանն է, որտեղ Ռուսաստանի հետ մենք ունենք բազմաթիվ խնդիրներ եւ այս պահին մեր հասարակությունը, մեր ժողովուրդը, ոչ թե իշխանությունը, շատ մեծ ճնշման տակ են, որը գալիս է Մոսկվայից։ Դուք ինչպես եք պատկերացնում մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, եթե լինեք իշխանություն, ինչ է անհրաժեշտ փոփոխել, եթե անհրաժեշտ է փոփոխել, ինչը թողնել նույնը, խնդրեմ։ Իսկապես մասնավորապես վերջին օրերին բավական ճնշումը մեծացել է, չնայած այդ ճնշումը միշտ է եղել, բայց ասենց ավելի ակներ է, որ ասենց տեսնում ենք արդեն հիմա է, եւ դա նորից եմ ասում, արդյունք է նրան, որ հիմա կասեք էլի ասում է որ քննադատում են, բայց իրոք արդյունք է նրան, որ քաղաքացիական պայմանագիրը մի բան չարած խոսում է դրա մասին, աղաղակում է, գոռում է եւ այլն։ Ինչ է պետք է անել։ Պետք է այս իրավիճակում նախ օրինակ մենք վստահ ենք, որ մեր երկիրը, մեր պետությունը եվրոպական մոդելի պետություն պետք է լինի եւ հնարավորության դեպքում նաեւ պետք է անդամակցի եվրոպական ընտանիքին։ Սա շատ կարևոր կետ է, սա պետք է ձգտենք, գնանք դեպի դրան։ Բայց միևնույն ժամանակ, եթե անգամ դա լինի, պատկերացեք արդեն մտել ենք եվրոպական ընտանիք եւ Եվրոմիության անդամ ենք։ Արտամեջ դուս ենք եկել։ Դե բնականաբար դա շատ տարօրինակ կլինի, հա, անգամ բանը Եվրոմիությունը դեմ կլինի։ Անհրաժեշտ է դուրս գալ արտամեջ։ Դե եթե դու գնում ես եվրոպական ընտանիք, պետք է դուրս գաս, չես կարող համատեղել, դա կարծում եմ պարզ է։ Բայց միևնույն անգամ այդ ժամանակ վստահաբար պետք է շատ լավ հարաբերություն ունենալ եւ Ռուսաստանի Դաշնության հետ, եւ Իրանի հետ, եւ Թուրքիայի հետ, եւ Ադրբեջանի հետ։ Պետք է մաքսիմալ քո աշխարհագրական հարևանների հետ ունենալ լավ հարաբերություններ, որովհետեւ դրա հակառակը քեզ մենակ վնաս է, ոչ մի օգուտ չի բերելու։ Այսինքն եթե իրանք իհարկե ուզում գնում են թշնամության ինչ որ բաներով, դու էլի պետք է մաքսիմալ մեղմես, ասես եղբայր, բայց ինչ եք այդ ամեն ինչ անում, մենք կարող ենք իմիջիալից այս ձև անել կամ այս ձև անել։ Հիմա այս պարագայում մենք պետք է նույնպես իրենց հետ իմիջիալից նաև ինչն է խնդիրը մեր այս իշխանությունները, իրանք, չգիտեմ, մինչև 22 թվականն ասենց մաքուր ասենց բան ռուսամետ ուժային 100% էլի 500% մեկ է հոպ փոխվել են բանի Եվրոպամետ հիմա դարել են, հա, ուժի վստահ եմ, ես չէի ուզենա որ իրանք հաղթեին, բայց եթե պատկերացնենք, եթե իրենք հաղթեն, ամսի 8-ին ես լսում եմ իրենց պաշտոնյաներն, ասում ամսի 8-ից սաղ դզվելու է, իրանց նախարարները խոսում են, ասում են ամսի 8-ից ռուսների հետ հարաբերություն։ Հա, ռուսների հետ հարաբերություն, ասում են լրիվ լավանալու է, այդ ո՞նց է լինելու, գիտեք, իրանք ամսի 8-ից դառնալու են շատ կտրուկ, նու կարելի է կռահել, կտրուկ ռուսամետ ուժ եւ կբացատրեն ժողովրդին, կասեն գիտեք ինչի, որտեվ է սենց։ Սենց հնարավոր չի։ Միակ տարբերակը, եթե դու գնում ես նախ գնաս հանգիստ ու դանդաղ, առանց ինչ-որ կտրուկ փոփոխությունների, սա է։ Եթե դուք ասում եք կոնկրետ ինչ ես նախ չեմ եղել այդ բոլոր բանակցությունները, մենք ինչ-որ տեսնում ենք, հա, Փաշինյան-Պուտին հանդիպմանը, դա լրիվ այսբերգի վերևի մասն է, ամենամեծ մասը, հետո փակում են դռները, իրենք ինչ-որ բաներ են խոսում իրար հետ։ Մենք դա չենք իմանում ինչ են խոսացել։ Իդեպ հավելյալ շատ կարճ հարց, պարոն Մարզյան, ես տեսել եմ ձեր կողմից հոլովակները, որոնք դուք նկարում եք քննադատելով իշխանությունը յուրահատուկ ոճով եւ անձամբ վարչապետ Փաշինյանին, սատիրա կա այստեղ բավականին ուժեղ արտահայտված, ինչու եք որոշել հենց այդ ոճով գործել։ Կարծում եմ այդ ոճը ամենաազդեցիկն է, այսինքն հումորի տեսքով քաղաքական մեսեջը տալը։
Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Իմ հյուրն էր Նոր ուժ ռեֆորմիստական կուսակցության նախագահ Հայկ Մարությանը, քիչ անց մենք կվերադառնանք եւ կշարունակենք մեր եթերը։